Արևմտյան Հայաստանի պետական հեռուստականներու հերթական թողարկումն է բարեցիզի։ Հիշողության բեկորներ Ռայմունդ Ռուբեն Պերպերյան, որտեղ կգտնվի Նեմրութ լեռը, Սերբ ինքնաշնագիրը հայ ժողովրդի պայքարի նոր էջաշխ հարությունն է։ Արևմտյան Հայաստանի ծավակները Անրի Վերնոյ, հրադարակված է Կոմիտասական պարտիոտն ու գլավիրը։ Թենիսիստու Էլինա Ավանեսյանը իր առաջին հաղթանակն է դարած Հայաստանի դրոշի ներքո։ Վանի թագավորության անարի գամբրոցները մեկը օշականին մեջ խաժակ Սիրականյա։ Վտարանդի մեր մեծ արևմտահայ ընտանիքին յուրաքանչյուր անդամ զավակներ և թոռներ թուրքական պետության մեջ կտեսնան այն, ինչ իրենց ցավ կբաջարե։ Ոմանք ապստամբ են և անոնք ճիշտ են, մյուսներն ավելի զուսպ են, ամեն պարագային հակված են խոհեմության և իրավացի են։ Պատմապաները իրավացի են կրոնական և քաղաքական գործիչները իրավացի են և ես, որպես երազող ու բանաստեղծ, նույնպես իրավացի եմ, բայց մենք բոլորս գործած ենք ազելի ինձ հետապնդելով հազարավոր տարբեր նպատակներ, փորձելով միասին կամ առանձին հաղթահարել 108 տարի առաջվա խիստ միգամածությունը։ Մենք 100 տարի ապրած ենք աքսորի մեջ, թե սպաններու պես, առանց մեր արմատներու և մշակույթի բորդվելի, բայց վաստակած ենք ողջ աշխարհի հարգանքը, որպեսզի այս յուրահատուկ աշխարհը մտածե մեր խնդիրին մասին և համերաշխ լա մեր արդար պահանջներուն հետ։ Հոդվածին շարունակություն է կրնակ Արթարվեստան Միաթևին Գայքը։ Նեմրութ լեռը սպորշրության վայր է, որը կգտնվի Արևմտյան Հայաստանի Ադիաման նահանգին մեջ և հայտնի էր հետաքրքրաշ աշքանդակներով։ Այս լեռը, որը հայտնի էր պատմամշակութային հարստությամբ, նաև կարևոր է հնագիտական վայր, լեռնային գագաթին գտնվող հսկայական արձանները կպատկանին Կոմայքենի հնագույն թագավորությանը։ Մեջտեղը հայտիցյանի գլխավոր աստված Արամաստին արձանն է, որը կողմի վրա Արամաստին որդիներ Միրհին և Ահագնին, մյուս կողմը Կոմագենը երկին Թիցոյ և Անտիոքոս Այ արձաններն են։ Թագավորը պատկերված է հայկական Տիգրանյան թագով, Նեմրութ լեռան վրա է Կոմագենեին Անտիոքոս Այ Երևանդունի թագավորին կառուցած թամբարանափլուր սրբավայրը, ուշահամալիրը իր մեջ ներգրավեց մոտ 50 մետր բարձրության մանրքայերով առանց շաղախի արհեստականորեն կառուցված փլուր, որը երկու կողմերի վրա տեղադրված է նույնակեր պարծանախումբեր, որոնք կպատկերեն աստվածներուն արքային ու անոր նախնիներուն։ Այն ճարտարապետական պարտության մասնագետները կհայամադեն եգիպտական փուրքերուն հետ և շատ գիտնականներ այն կհամարեն հին աշխարհի 8-րդ հրաշալիքը։ Նեմրութ լեռը ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ցանգին մեջ է։ Սերբ ինքնաշնագիրի ստորագրման 104-րդ արդարձին արդիվ տեղի ունեցած ում հանդիպան ավարտեն ետք Շուշի հայրենակցական միության նախագահ պատմապան Աշոտ Հարությունյան հարցազրույց տվավ, որ ընթացքը ներկայացուց դեսագետները և քննադատականը հասկարևոր իրադարձության վերաբերյալ։ Պարոն Հարությունյան ընդգծեց, որ այս նախաձեռնությունը նայական նշանակություն ունի միջազգային հարությանը և մեր հայրենակիցներին նշեցնելու մեր պատմական իրավունքներու և Սերբ ինքնաշնագիրի ինտերին մասին։ Հան նշեց, որ Սերբ ինքնաշնագիրը ներգայաց աշխարհաքաղաքական պայմաններում էր կրնավերած վիլազեցիկ փաստաթուղթի, եթե հայ ժողովուրդը ունենա ուժեղ ազգային իշխանություն և համախմբվածություն։ Աշոտ Հարությունյան հորդորեց հայ ժողովրդին վերջապես արթնանալ այս թիմբիրին, որի մեջ հայտնված է վերջին տարիներուն, անընդգծեց, որ Սերբ ինքնաշնագիրը որպես միջազգային իրավական փաստաթուղթ մեծ կարևորություն ունի մեր ձեռքին մեջ, և մենք պետք է պատրաստ լինենք այն պաշտպանելու համապատասխան ուժերու հզոր պետություն ունենալու համար։ Հարությունյանը նաև հավելեց, որ մեր ադրբեջանը նոր ռազմական հագամարտություններու հնարավորություն կպահանջի սառը աչքերով նայել իրականությանը և հստակայելով պայքարել մեր ժողովրդի իրավունքներու համար։ Այսպիսով Աշոտ Հարությունյանի խոսքերով Սերբ ինքնաշնագիրը կշարունակի մնալ մեր ազգային կիրակցության առանցքը որպես ուղեցույց և շարժիչ ուժ դեպի մեր ժողովրդին վերացնունդ է։ 47 տարվա կինոգայարան հրաշալի մարգած էր և ես իր ախտաբարտ են փոլորային մարդոց, որոնց հետ աշխատած եմ մի բովքերին ձի հաջողություն են հասուցած։ Անրի Վերնոյ իրական անունը Աշոտ Մալաքյան ծնած է 1920 թվական Ռոդոստո քաղաքին մեջ, որը կգտնվի Արևմտյան Հայաստանի մեջ։ Անոր ծնողները փախան հայրենիք են փրկվելով Օսմանյան գասության փլատակների վրա ծեավորված Նոր Թուրքիո Հանրապետության մեջ սկսված հալածանքներ են, քաղաքն ստացավ նոր անուն Թերքի Ձախ։ Հետագային Անրի Վերնոյ հարցավ Ֆրանսիայում մեջ ճանաչված կինոռեժիսոր անոր ֆիլմեն արժանացած էին Կանի կինոփառատոնի Ոսկի արմավենի ճյուղի և Ամերիկյան Օսկարի մրցանակներում։ Անրի Վերնոյի մասին ավելի մանրամասն կրնակ Արթարվեստան Միաթևին Գայքը։
Երևանի քաղաքապետարանի նախաձեռնությամբ հրատարակված է նաև գոմիդաստական պարտիրոտն ու կալավիրը, որը տրամադրվելու է Հայաստանի և Սփյուռքի մշակութային կազմակերպություններուն, երաժշտական և արվեստի դպրոցներուն, մանկաբատանեկան երգչախումբերուն։ Կհայտնենք քաղաքապետարանի մամուլից առայության է քաղաքապետարանը քցկտել, որ այս նախաձեռնությունը նպաստի գոմիդաստին երաժշտական ժառանգության պահպանմանը և վերականգնմանը, իսկ այս հրատարակությունները հնարավորություն կտա մշակութային և գրթական կազմակերպություններ ուն ավելի խորաբես ուսումնասիրել և վերլուծել գոմիդաստին երաժշտությունը։ Միջոցառումը կնախատեսեմ մեծապես նպաստել նաև հայ մշակույթի միջազգային ճանաչմամբ, որն արդարացված գլա գոմիդաստին արվեստի ավելի լայն տարածմամբ և գնահատմամբ։ 21-ամյա Էլինայի հաղթանակավ է մեկնակած ամերիկյան ցինցադին մեջ ընթացող ՎՏԱ 1000 մրցաշարը։ Թենիսիստու Էլին Ավանեսյան սպորտային քաղաքացիության Ռուսաստանին Հայաստան փոխել են Եդգար Աչինյան անգամ մասնակցած է միջազգային մրցաշարի։ Ցինցադի Օփենի օրակավորման փուլի մեջ մարզիկը 2 սեթ է հաղթած ամերիկացի մրցակից ու դուրս եկած եզրափակիչ օրակավորման եզրափակիչ փուլի մեջ Էլինան կխաղա բրիտանացի Հարիա Դարդին հետ։ Տենիսիստուին համաշխարհային վարկանիշի մեջ կզբաղեցնի 58-րդ տեղը։ Պատմական նյութեր ուսումնասիրող Խաշախ Սիրեգանյան դիմադեդին իր էջին վրա լուսանկարները հրապարակած ու քրած Ֆանի թագավորության անարի գամրոցները մեկ արակած օդնի մարզի Օշական գյուղի մեջ Քրիստոս են առաջ ինեն 7-րդ դարերը։ Այն ժամանակաշրջանը և Ֆանի թագավորությունը կհանդիսանա դատաշրջանը նշանակելից քաղաքական և ռազմական ուժ։ Ամրոցը կառուցված է ռազմավարական նշանակություն ունեցող տեղին վրա պաշտպանելու շրջակա տարածքները և վերահսկելու կարևոր ուղիները Օշականի ամրոց 7000 բադերով և Քրիստ ամրացված դիրքով անորոգթարցներ անարիք պաշտպանական կառույց։ Այսօրվան համար այսքանը, մացեք, բարյապ։